ամբողջությունների, միշտ ողացել է շտկել իր մեջքը եւ աշխարհին ապացուցել, որ ինքը ապրող, հարատևող տեսակ է։ Իսկ ո՞վ ես դու։ Կոմիտասն եմ ես, հայոց երկրի տաճարի հավերժական զանգահարը։ Ես էի, որ նախեցի հայոց երկրի մշտակարկաչ առուն օտար տիղմից եւ նրա կարկաչը լսելի դարձրի արար աշխարհին։ Մեր
Ասես ընկեր, ճաղացի ջրտում։ Սողոմանը մանկուց էլ բնավորության առույթ է, հանի, մտքերը, երկերի մեջ, եկեղեցում անը հայրը թույլ տվեց տղային և չախմբում փոխարինել հորը։ Պատարագի ժամանակ փոքրիկ Սողոմանը շարականներ է երգում, հայացքն ուղղված աստվածամոր նկարին, որը հոր պատմածով շատ է նման իր մայրիկին։ Ծնողների մայից հետո փոքրիկ Սողոմանի խնամում էր Մարիամ տատը։ Տղան պատարագից հետո թափառում էր տնից տուն, թաղից թաղ, շվի էր նվագում, երգում, պարում, որ մի կտոր հաց վաստակի իր և իր հիվանդ Մարիամ տատի համար։ Պատանին պատասխանում էր թուրքերեն։
Ծառերի վրա ծիծաղել ուրան, մեր բողոքում ու գագաթարում, մեր դարում այդպես լսեմ ու բարի, կարծես հիրավուրդ այս մեր տաճարի, երկի խոյացող զանգակատրում, կախել է բինով ալեսվակ զիզակ։ Կաթողիկոսը մի բան մոռացավ, թե ինքը որտեղ և ինչ է անում, ովքեր է շուրջը իր գրեհարանում, և այդքանի մեջ, ասես քնի մեջ, մատանի տան ժպտած, աչքերով իր թարց, խցկաթող վեհը հազի իր բարբարից, որդյալ իր, որդ իր, ձայնը մորեց, և տղան ծողում եմ Գևորգի Սողոմոնյանը, դարձավ էջ ունյացնի, հոգևոր, Գևարանի սան։ Գևարան մտած օրից երկիչը մայր աթոռի աչքին կնող մանուկներից մեկն է։ Եվ Գևորգ դը կաթողիկոս նիշնում է Բեհարանից մայր տաճար, ես և իմի ձայնեղ ընկերս կանգնում էինք դորաթող մոտ և երկով։ Մեր երկելու ժամանակ Տերնի հայրապետի արդյունքները գլորվում էին և թաքնվում Փիրոնի ծալքերի մեջ։ Ամպելած ունչի
մոտքին գծել, ցելով քայքայել դրա միջուկը, բայց դա չէր գլասյուն դա չէր, բացվել էր ճեղքելով կա։ Ես ախտի զարգերակն եմ, չդարով ուճաշկայից, ես ճանապարհն եմ դժվարին ու անկրկնելին։ Պետանոս դայրից է եկել մեր երկը, հսկա ժայռերից գարուժող գետ է մեր երկը, հոգու հրճվանք, մականց իծաղ է մեր երկը, սիրո հմար, Ղազախստանի հոտն ու բույն է մեր երկը։
բաներին, նույնիսկ մանուկներին։ Եգիպտահայ մի մանուկին ուղված խրատ հիշատակում նա գրել է. Սիրուն մանուկին, կայտար մանուկին, երբ որ մեծանաս, միտքդ մարզիս ազնիս գիտություններով, սիրտը մաքուր գեղարվեստով, սիրիր բնությունին։ Ահե, ահե, քահանի դուց կես բեր։
այնպիսի գողտիկ բանաստեղծություններ, որոնք մեկ մեռնահոս են մեր հայոց աղբյուրների պես, մեկ շառաչյուր լեռներից գահավիրող գետերի նման։ Նրա գրչի տակ լեզու առած խոսում են հայրենի բնությունը, գարունն ու աշունը, հովիտն ու ծաղիկները։ Անուշկա ու ծաղիկ բողբոջ, զվարթարում այս տակ բողբոջ, կանաչ դալար, ծի ծաղ թողիկ, կտավ դալար, դպուշ թողիկ։ Մարկային բացարի կարեկինությունների ծավ են Կոմիտասը, հապազանց աշխատասեն, անկում կամքի տեր, անկեղծ, համեստ, չեմ և ընկերասեն, այդպես էին իշում նրան մտերիմները։ Կոմիտասը սիրում է կյանքը, որոտի առջև կանգնած, նա մտածում է կյանքի վերածնման, կյանքի լուսաբացի մասին, նա սիրում է գարունը։ Ցավոք, 1915 թվականի գարունը նա չկարողացավ մոռանալ իր ողջ կյանքի ընթացքում, լինելով անսահման լավատես և կենսունակ, չկարողացավ հաղթանել իր ժողովրդի այն մեծ ողբերգությունը, որին ականատես եղավ մեծ երաշտագետը։ Նրանց գարան հոգին չդիմացավ է գրեցանը, և նա կորցրեց հոգեկան առողջությունը։ Ես հիմա ինձ համար եմ երկում, այն էլ շատ կամաց, ասել է Կոմիտասը, Փարիզի հոգեբուժարան, իրեն այցի եկած Հանոս Թերլևեջյանին։ See you tonight.
ինչու ճակատին, ինչպես կարող ճարակային արարատի կակատին։ Կոմիտասը մեզ հետ է, իր շողարցակ երգերով, իր բարձր արվեստով, և իր ախտապատ հայ ժողովուրդն այսօր, գլուխ է խոնարհում իր հանճարեղ զավակին մեծ պաստակերով։ Շատերթի հսկաներից մեկին մեծը Կոմիտասը։ Մենակ Կոմիտի շուրջերից հնչեցին Կոմիտասյան պատարումներ, ներկայացվեցին մեծ վարդապետի կեսագրության էջերից պատարումներ։ Իսկապես մեծ է Կոմիտասի առաքելությունը։ Նա աշխարհին ապացուցեց, ցույց տվեց, որ հայը ունի իր ինքնուրույն երաժշտությունը, որը գալիս է մեր հայ ակունքներից։ Եվ մեր փոքրիկները կարողացան իրենց կատարմամբ շատ խորը զգալ հայի ոգին, զորեղ ոգին, երաժշտության ոգին։ Շնորհակալություն ձեզ, Տիկին Զարաֆյան, համեցեք այստեղ։ Հիացած եմ, հիանալի միջոցառում էր, մեծ հսկայածավալ աշխատանք էիք կատարել։ Մեկ տարի առաջ մենք այս նույն ժամանակներում ներկա եղան ձեր մատուցած բազգասին, որտեղ մեր այս փոքրիկները նորից փայլեցին իրենց հրաշալի իմացությամբ։ Շնորհակալություն նրանց մեջ, մեր փոքրիկների մեջ այսպիսի ազգային ոգի ձևավորելու համար, ճաշակ ձևավորելու համար, իսկապես սա է իսկական արվեստի ճաշակը։ Եվ վստահ եմ, որ մեր փոքրիկները երբևէ չեն մոռանա այս միջոցառումը, այն գտաճվի նրանց հիշողություններում և կօգնի միշտ ճաշակել իսկական, բարձրաժեք հայկական երաժշտություն։ Շնորհակալություն նաև ձեզ աջակցող գործընկերոջը, Գեր Պողոսյանին, գիտեմ, որ դուք էլ շատ եք օգնել, և իհարկե նաև մեր ծնողներին։ Հիանալի է, հրաշալի է, մեծ բավականություն ստացեք, կեցեք։ Կներեք, մի բան ասել, ես Կոմիտասին սկսել եմ սիրել Սիրակյան մանկուց, որը իմ ծնողներն են փոխանցել, և ես ամեն երրորդ դասարանը աշակերտների հետ կազմակերպում եմ այս միջոցառումը, և իմ սերը փոխանցում եմ Կոմիտասի, որ իմ մանկուների, փոքրիկների միջոցով ապրեն իմ փոքրիկները, որովհետև պատվով կատարեցին։ Ձեր ողջ կյանքում եք լույսի արարման բուրդեր բաժանով, սիրելի ուսուցիչներ, հանդարժան տնորեն։ Շնորհակալություն ենք հայտնում ձեր մեր երեխաների հողում եք սերմանած բարության համար, առաքինի ու շիտակ լինելու համար, դաստիարակության ու մաքրության համար, մաքուրի, վեհի, ազնիվի համար, ամեն մի ծնված երազի համար։ Եվ խորին շնորհակալություն։ Thank you.
շնորհակալություն։